շատ հետաքրքիր կանցներ, եթե տանը մնայիր։ Կոգնեիր ինձ հասկանալ, թե փեսացուտ ինձնից ինչ է ուզում։ Իմ հիշելով, դու էիր ընկած իրանց հետևից։ Խնդրում էիր, որ քեզ մի քանի րոպե ժամանակ տային, որ սրտիդ ուզածը ասեիր։ Լեզուդ ինչ երկար է, ոտքերիդ տակ անգնում է։ Դու պիտի ինձ շնորհակալ լինես։ Այն ինչ քեզ չհաջողվեց, հաջողվեց ինձ։ Վիտուսիկս քեզ վերջապես խոսելու հնարավորություն տվեց։ Դու ինձ պիտի շնորհակալ լինես, Ագնեսիտա։ Լուրջ։ Մի հատ ասա, հա ինչի համար պիտի շնորհակալ լինեմ։ Լկտի պահվածքիդ, հա, այդ տղային իմ դեմ տրամադրելու, թե բերանդ բացելու ու կարպիչի մասին հայտարարելու համար, ասա, որ մեկի համար շնորհակալ լինեմ։ Հերթով ու բոլորի։ Չէ, սա քո վրա այժմ չի նստելու, Լիլի։ Ինչի ես քեզ պատեպատ տալիս։ Շուտով քո եւ կարպիչի կապը բոլորին հայտնի կդառնա։ Այդ որ մի ամուսնացած տղամարդը այցելի իր վաղեմի սիրուն եւ դրանից բխող հետեւանքներ չունենա։ Հմ։ Ես էի լանդակություն։ Ինչի ես այդ տղային կարպիչի մասին ասել, հա։ Որն է քո շահը այդտեղ։ Ես քո հետ կապված ոչ մի շահ չեմ կարող ունենալ։ Իսկ Վիտուսին ասել եմ, որովհետև վստահ եմ, որ նա չի քո եւ կարպիչի որդին։ Լիլի։ Իսկ ես նրա աչքերում, նրա պահվածքի մեջ նկատեցի, որ նա այդքան էլ վստահ չի, որ իմ ու կարպիչի տղան չի։ Ինքը դրա համար էլ եկել էր։ Սխալվում ես։ Սխալվում եմ։ Լավ, եթե սխալվում եմ, այդ դեպքում դու ինձ բացատրի, թե ինչու էր Վիտուսըդ եկել այստեղ։ Թե Վիտուսիկս ինչի էր այստեղ եկել, ես դա կպարզեմ։ Իսկ այ կարպիչի հետ կապված ոչինչ չեմ կարող ասել։ Բայց դու ինձ կասես նրա այստեղ գալու նպատակը։ Նսե հիմար աղջիկ։ Դու քեզ լրիվ կորցրել ես, հա։ Մի րոպե, քեզ կարող ես սկսելա թվալ, որ ես քո տանը վարձով եմ ապրում։ Կամ քեզ կարող է թվումա, թե դու իմ անձնական հոգեբանն ես ու պետք է այն մասին ամեն ինչ իմանաս։ Ահ, մի ասա, թող ես գուշակեմ։ Նրան էլ են շշուկներ հասել անհայտ տղայի մասին, եւ նա շտապել էր այստեղ հասկանալու համար, թե արդյոք որևէ կապ ունի այդ տղայի ծնունդի հետ։ Դու սրա համար պատասխան ես տալու։ Հա։ Պատասխան ես տալու։ Դու գերադասեցիր ինձ թշնամի ունենալ քեզ, ոչ թե հարազատ։ Դու ինձ հարազատ։ Բայց շատ լավն ես, Ագնեսիտա։ Հումոր ունես, որ միայն դու ես հասկանում։ Ես քեզպես հարազատ անգամ թշնամուշ չեմ կամենա։ Իսկ քեզնից վախենալու ժամանակները վաղուց անցել են։ Հակաթույնը գտել եմ քո դեմ։ Բարի գիշեր։ Չնայած գիտեմ, որ արթուն ես լուսացնելու։ Հիմարի մեկն ես, Վիտուս։ Վերանդ փակ պահել չես կարող։ Գալիս։ Ա, դու որտեղից ես գալիս։ Զանգելեի։ Ինչի՞ երկուսիցդ ոչ մեկ չասիք, որ իրար հետ եք։ Իրար հետ չենք։ Ինչի՞ քնած ես։ Սա դեբիլ հարց, մենակ դու կարա իր տայր։ Նորմալ է, Տանո ջան։ Դեբիլ մարդիկ մենակ դեբիլ բաներ են ասում։ Ջուր ուզող կա։ Բաբին ու Դավոն ուրեմն բա։ Քնած են։ Ես իրենց ասացի, որ չսպասեն ու քնեն։ Ավես ավել։ Երկուսիդ դեմքին էլ նույն արտահայտությունն է։ Հեչ չէի ասի, որ իրար հետ չեք։ Տանո ջան, դու կյանք տեսած մարդ ես։ Կարաս ասես,
Ինչի ենք մենք այսքան անհաջողակ։ Ինչի մեր կյանքում ոչ մի բանը հարթ չի։ Քիչ ենք տանջվի երևի դրանից է։ Աստված շարունակում է մեր վրա ուրախանալ։ Էլ չլսեմ բողոքներդ։ Դա դու ես նույն կարծիքին։ Աստված մեզ չի սիրում։ Դա մենք իրա սիրելիների ցուցակում չկանք։ Ու դու էլ միշտ էլ տենց ես մտածել, ուղղակի քանի որ մեզնից զուսպ ես, նախ ընտրում ես քո մեջ խեղդել այդ ճշմարտությունը։ Աշխարհն ու Աստծուն քարկոծելուց առաջ մի հատ էլ ասեք, հասկանամ ինչ ա եղել։ Իմ հետ ոչ մի բան էլ չի եղել։ Հեչ չի ասի վիճոք։ Դու սկսի նրանից, թե ուր էիր։ Փողոցներն էի ճապճպում։ Մենք մի ընտանիք ենք, բայց մեզնից յուրաքանչյուրը մեկ-մեկ ցանկություն ունենում մենակ մնալու։ Ու երբ մենակ մնացիր, հասկացար, որ մենք լավ կյանքով չենք ապրում։ Հա։ Իսկ ես չեմ թաքցնի, կասեմ։ Այսօր ժենին տանում էի ճանապարելու։ Հետ գալու ճանապարհին մեծ սպիտակ ձիով մեկը հելավ դեմս։ Դե ձի չէր, սպիտակը սպիտակ էր, բայց ձի ու տեղը ավտո էր մի հատ լավ։ Ու ինձ ասաց ինչ-որ, որ ժենիի կյանքից չքվել։ Այսինքն այդ ժենին ընկեր ունեցել։ Ուներ, բայց կորցրել էր։ Ֆրիկն է ցանկություն էր հայտնել սրտի կոտրված բեյկոնները հավաքելու։ Դու ինչ ասիր դրան։ Ոչ մի բան։ Ինչի մասնուր էր ինչ-որ բան ասել է, եթե դրանից առաջ ժենիի խոսալուց հասկացա, որ ինքն էլ դեռ սիրում այդ տղուն։ Պաստորեն դրա համար է սենց դարդոտվել։ Դե չէ, այդքան դարդոտված չեմ, ինչքան մանթո։ Այ մարդ մեր սաղի կյանքում ամեն ինչ թարս է գնում։ Ես հասկացել եմ։ Ուղղակի սիրո մեջ բախտում ենք։ Բայց սիրո պատճառով չենք մեռնի։ Մի հատ հիշի մենք ինչ կյանք ենք ապրել։ Մենք չենք մեռնի։ Մեզ շրջապատող ու մեզ սպասվելի կանաչեղությունների մեջ սիրային ոչ մի բան է։ Բարի գիշեր։ Ես բանից խաբար չեմ։ Բայց ասա, որ հաստատ բան է եղել։ Բայց արի չստիպենք։ Չի ասում, թող չասի։ Ստեղ սիրո խնդիր չի։ Այդ 100% ստեղ ինչ-որ ուրիշ բան կա։ Ու դու էլ չես խոսում։ Սպորտակ ես ինչի քնած չես։ Բա դու խեսի չէ, պապի ջան, քոնը չի տանում։ Ծառավ էի, եկա ջուր խմեմ։ Իս դու ոնց ես։ Լավ եմ։ Չէի սպասում քեզ էստեղ տեսնեմ։ Քեի գիտեր հելը խացում եմ։ Ես կար ժամանակ ազատության մեջ չես եղել։ Կնոջդ ու տղայիդ չես տեսել։ Քեզ համար ամեն վարկյանը շատ թանկ պիտի լիներ։ Ժամանակը պիտի նրանց հետ անցկացնեիր։ Տղես կնոջ։ Իսկ Էմիլին լինելով քո կյանքի շարժիչ ուժը, այսօր քեզ համար դարձել է ավիրորդ։ Ավելի, այդպես մի բան։ Սպորտակ, ես ինչ ես անում։ Ինչի չեք խրատվում։ Հիմա էլ դու ես սկսել խաղալ ձեր երջանկության հետ։ Նե, պապի, իսկ եթե ասեմ երջանկություն էլ չկա։ Ասա, ասա, ինչ էլ ասես, մի ունենա, ես կեզ չեմ ավատա։ Ես կեզ չեմ խաբում, պապի։ Սպարտակ, այդպես չի կարելի։ Խելքդ գլուխը թավակի, այդ աղջիկը քեզ սիրում է։ Իսկ եթե հիմա դու ինձ աշխատես հակառակը ապացուցել, կասեմ, որ դու հիմար ես։ Ասացա վտանը, քեզ կարելի է, ինչ ուզում ես ասա։ Նրա համար շատ դժվար է եղել համակերպվել, քո կողմն անցնել,
că երբ այդ բոլորը հասկացավ, նա այս դուռը թակեց, առանց որևէ մեկի խնդրանքով կամ թելադրանքով։ Նա դու տենց սրբի պսակը դի գլխին, դե հրեշտակի թևեր կպցրա կողքը ու քաշվի խրախ պապիճա։ Եթե դու տեսնեիր, թե ոնց էր խոսում օր հետ, ոնց էր քեզ պաշտպանում, այդպես չէիր վարվի Սպարտակ։ Այս չեմ ջոգում է, պապի։ Խի ես Հավայի քո թոռանը տանջում, հերիքը էլի։ Վերջ, էլ չեմ խոսում։ Հիմա կարող ես բարձանալ վերև։ Չէ, ես տեղ մնում։ Չեմ ուզում այդ սենյակ մտնեմ։ Այսինքն, իմ խոսքերը լրիվ անոր կուտին, հա՞։ Դու մնում ես քո որոշմանը։ Ես չեմ հասկանում, ինչ ես անում, ինչի է հասցնելու քո հիշաչարությունը։ Պապի, ես հիշաչարություն չի։ Ես չեմ կարա բացատրեմ, ինչ հոգումս կատարվում։ Եթե առաջ ես ապրում էի Իրանով, հիմա չեմ ուզում տենամ։ Հասկանում եմ, դու բարկացած ես, վիրավորված, ինչու՞ չէ, նաև հիասթափված, բայց եթե այդ բոլորը դու մոռանաս, սերդ նորից գլուխ կբարձացնի։ Չի ասի։ Հալ պապի, ոնց բացատրեմ, թե ինչ ես տես կատարվում։ Ես ասում եմ, չեմ ուզում դաժիրան տենամ, դա հաճայինք ինձ։ Դու շփոթության մեջ ես, հիասափված ես, բայց զգացմունքդ չես կորցրել։ Կորցրել եմ, պապի, կարող անհնարինն եմ արելու չեմ գիտակցում։ Հավերջապես ազատվել եմ, ես իմ աննորմալ սիրուց, կարպիչի աղջկան դուրս եմ անել կյանքիցս, եւ այն ինչ զգում եմ հիմա, դրա ապացույցն է։ Խելքդ գլուխդ հավատիր, Սպարտակ, գնա կնոջդ ու երեխայիդ մոտ, ես քեզ մենակ եմ թողնում, որ խորը մտածես սխալների մասին։ Ես ինձնից գլուխ չեմ հանում հորս օրև, ուշմ պետի կյանքումս մաքրություն անեմ, ազատվեմ են ամենից, ինչն ինձ պետք չի։ Որ մի հինգ րոպե ուշ գնայի, էն պլինտուսին էլ չէի ռաստվի, նա ինձ տեսավ, գույնը գցեց, հիմա իրա մեջ երևի կծում բռնում ալիքը բաներ, էն երկուսին էլ խաբար կտա, նորից կլարվեն իմ դեմ, ես ինչ ա կատարվում ինձ հետ, բայց իրանք ինչ ունեն իմ դեմ լարվելու։ Ես մենակ իմ մեռնելու օրը չգիտեմ։ Այդ ինձնից է սովորել։ Քեզից շատ բան սովորեցի, բայց մի բան կար, որ տենց էլ չսովորեցի։ Իզուր գիտես, իզուր ջարիս հիմա դարչեր լինի, ես քո պես պիտի դավաճանել սովորեի։ Այո, ես դու դավաճան եք ես, ոնց որ դու ես ինձ դավաճարում։ Էլի ուշի, կարող ես դուրս գալ, այնց ես կողքի շենքից էլ սկսել, դավայ, էլի։ Լսի, դու ոնց ես համարձակում ինձ դավաճանել, հա՞։ Ինչի, շատ լավն ես, թե շատ ջղային ես, կարող ես ջղայնանաս մատներս դաղ ես։ Ինչի ես ինձ դավաճանում։ Շաշ գեղացի քո հերն էլ շունդարն էլ բան ու գործ չունեմ, հիմա էլ պետի քեզ դավաճանեմ։ Կհերքես, բա, կհերքես, ինչի դու երբես քո արած սխալները, հանցանքները ընդունել, որ հիմա ընդունես։ Այո, ես այն առաջին օրվանից էր զգացի, որ քո ու այդ տհաճ կնոջ միջև մի բան կա, նա հենց ինձ չեր եկել հիվանդանոց։ Կորյուն Վլադիմիրովիչ, ես քեզ ինձ օրն եմ գցելու, որ դու այդպես էլ չիմանաս կնիկն ինչ բանա, սաղ կյանքը տանն ես մնալու։ Որ ժամանակ ասում էր, Մարդուր ջան, ես առանց քեզ կյանք չունեմ, Մարդուր ջան, դու ես իմ միակ հարազատը։
Պարզում է կեղծավորություն ես անում, կեղծավոր! Ախ, չի հասկացեք, որ լավ թափ ես տվել այդ դեպիլին, բայց նա չի նշանակում, որ այդ հիմա ասել է, յա, դրա խոսքերին պտի հավատաս ու ինձ էլ կասկածես դավաճանության մեջ։ Կարող ասես, որ դրաստուն չես գնացել։ Կարող ասես, որ ծաղիկ չես տարել։ Ասեմ իմ իջայրոց, որ ինձ Կորյունը ոչ մի բան էլ չի ասել, մենակ մի բառ ասեց, այն էլ միամիտ։ Հա, գնացել եմ Ագնեսի տուն, հետո։ Հնա ինչ, քաղցր ասում է, Ագնեսի տուն։ Ախ, պապա ինքերս ման, սա երկերը երկել էի, մնացել էր, որ ես տարիքիս միատ էլ սիրած պահեի։ Ախ, չի ջան, ես են ավեր տարին դրան, որպես սիրած չպահեցի, ես չեմ տարին, թե էի մնում դրա հույսին, որ ինչ։ Հտես է, տես ինչ ախոսում է։ Կոնե գիտես, ովքեր են իմ գործ ընկերները բիզնեսում, հմ։ Ինչի չգիտեմ, Բալայան Յուրին ու Ֆիլիպը։ Ֆիլիպ չկա, վսո, պրծա Ֆիլիպը։ Կուրն եկել է իրա փոխարինելու, ես էլ հետը գործ ունեի, տենց գնացի իրանց մոտ։ Այդ գործով հանդիպման համար գործի վայր գոյություն ունի, եղավ, ու ծաղիկով չեն գնում գործով հանդիպման։ Դե, գաղտնի բան ունեի հետը խոսելու, դրա համար էլ ծաղիկով գնացի։ Ինչ գաղտնի բան։ Բանա, գաղտնիքը չեմ կարող ասել։ Գնա է, ոչ մի գաղտնի բան էլ չկա, խափում ես ինձ։ Խանդում ես ինձ։ Թողը, հավերջուրը, ես քո չեմ խոսում։ Դե լավ։ Մի արա ասում եմ, մի արա, նա մադրիցին չուրը լուրջ եմ ասում։ Կարիկար էլ Մանոների մայլ Ագնեսը, բա, չլադրաննա, Ագնես, ովքինի քանի հոգոտ ես ինձ դավաճանը։ Բայ որ գիտին, դո դրանց հերն էլ շուն դարնա, այդ սաղին որ գումար ենք իրար, քո մի մազը չեն արժենա։ Խապում ես։ Բայ պապայ կերես ման։ Ես քո պապայ կերես ման չեմ հավատում։ Իմ արև երդվա։ Ես կորցրել եմ սպոյին, ինչքան էլ չցանկանամ խոստովանել, դա այդպես է։ Իրականությունը խլացնում է ականջներս, ծակում աչքերս, բայց ես չեմ կարող փախչել, չեմ կարող սուտ հույսերով ապրել։ Եթե սպոյի համար ես մեռած եմ, ապա ինչի համար է իմ այստեղ մնալը։ Գնամ, ինչ անեմ, ինչքան ստորանամ, եթե ես նրան այնքան զզվելի եմ, որ սենյակից դուրս եկավ, նախ ընտրեց ուրիշ սենյակում քնել։ Իմ վերջին սխալը Սպարտակին չհավատալն ինձ համար ճակատագրական եղավ։ Ինչ կանես, եթե իմանաս այն, ինչ ես գիտեմ, այն ինչի համար ես սենց անհանգիստ եմ։ Վիտյոք, գիտեմ, որ քնած չես, ու իմ քունն էլ չի տանում, նրա համար չէ, որ ժենին կորցրել եմ, իմ համար չէ, քո համար եմ մտածում, տենում եմ, որ տառապում ես, ու հաստատ այդ ստիս տեղը չի մի բան եղել է, որ դու ես վիճակում ես։ Այդ ճիշտ ես։ Կասես, կասես ինչն ասենց կես կոտրել ու կոտորել։ Քավորդ։ Ոնց քավորդ, քավորը ինչ պիտի անի, որ կես կոտրի։ Իրականում ես էլ չգիտեմ իմ անհանգստության պատճառը տեղինա թե անտեղի։ Ոնց որ ես էլ եմ սկսում արդեն անհանգստանալ, Վիտյոք ջան։ Այ գիտես այդ Ագնեսի տղու հերը ով է։ Քեզնից եմ ուզում իմանամ։ Ասեմ, քավորն է։ Վիտյոք, չի կարա տենց բան լինի։ Լելիք, նա կես տենց բաներ ասել, չեմ ասկանում, ամոթ այմ արդու էլ դրե դարդ ես անում, կամ ասենք թե քավորն այդ էրեխո էրը, մեզ ինչ։
Արա, Լիլիկը ոչ մի բան էլ չի հորին է, Ագնեսն է խոստովանել։ Հա։ Ահա, կավորնում հեն ուզմալի, մենք այդ մասին կմտածենք մենակ այն ժամանակ, երբ որ մեզնից մեկը ուղիղ կապ ունենա այդ անդուր կնոջ հետ, բայց քանի որ ոչ մեկս կարող դու կասկածներ ունես։ Արա, լավ, ճս ֆրիկ։ Զանգել է այդ սկռիվան, ես բմբլներս քամուն տալու։ Ինչի՞։ Որ գնացել եմ Ագնեսին հյուր ու իրան չեմ ասել, ունտեղ քավորին եմ տեսել, լավ պատրաստված էր եկել։ Ալո։ Մենք ո՞նց էինք պայմանավորվել, Վիտուս, որ պիտի լռես։ Ինչի՞ ես եկել ես կախարդին գազազացրել ու գնացել։ Ես հիմա էներգիա չունեմ քո հետ խոսալու, վաղը կտեստվեն, կասեմ ինչի է եկել։ Այդ ալարում ես, հա, խոսաս հետս։ Վաղը կխոսանք, եթե չես դիմանում, քո պրոբլեմն է, հաջող։ Վիտո, քավորը խիր գնացել այդ կնոջտում, կարող է տաղաճանում է կնոջ է դրա հետ։ Արա, էդ հլը հեջ, էդ Ագնեսը ուզում է, որ մենք դնտը հանձնենք, որ իմանա, որ մեկնա մեզնից իրա տղեն։ Այ հիմա հասկանում ես, թե ինչ եմ ես սենց անդրամադիր։ Ախպերս, այլ ես։ Բավական ասպո։ Բան ասիր։ Ես քո համար ապրանք չեմ, որ գալիս ես, անգամ չես էլ նկատում, երեխային վերցնում ես ու գնում։ Կարող եմ մի հատ այդ տղուս գրգելու համար քեզնից թույլտվություն պեկալ էի։ Ես թույլտվությունից չեմ խոսում, քեզ մենակ երեխան է հետաքրքրում։ Հա, որը տենց է, ինչ ասեմ, ինձ մենակ իմ տղեն է հետաքրքրում։ Ոխ բերես։ Այսինքն ես քո կյանքում չկամ։ Այդ դեպքում իմ մնալն ես տանն ավելորդ է, ես ինձ ավելորդ եմ զգում այստեղ։ Այդ գնալու ճամփեր ես բացում, հա, թեմայ է պետ։ Ես կոնկրետ խոսում եմ ու խնդրում եմ, որ նույնն էլ դու անես, քանի որ ավելորդի կարգավիճակում լինելն ինձ համար չի, ես կգնամ։ Հա, հորդ այդ պայմանավորվածություն ունես, հա։ Ես հորս տանն եմ ավելորդ, քանի որ քեզ եմ ընտրել։ Մի խոսքով ես երեխուն կվերցնեմ ու կգնամ։ Դու ոչ մի տեղ չես գնա ու մյուս անգամ չլսեմ այդ արտահայտությունը, երեխուն կվեկալեմ, կգնամ, արա։ Քեզ միայն երեխան է պետք, իսկ ես առանց իմ երեխու չեմ կարող գնալ։ Դու ոչ դու կգնաս, ոչ երեխուն կտանես, հասկացա՞ր։ Որպեսզի կարողանաս լավ տանջել, հա, հետա քո ծրագիրը, պահել ինձ տանը ու արհամարել։ Ուզում ես ինձ ստորացած տեսնել, թե ավելի փայլուն մտահղացումներ ունես։ Մյուս անգամ երեխումդ այդ հիստերիկ ձևերը ճանես, ես լինի առաջի ու վերջի անգամ։ Եթե դադարել ես ինձ սիրել, այդպես էլ ասա ու բաց թող ինձ, ինձ համար ցավալի է քեզ սիրել ու ատելությունը զգալ։ Ծով ասես, որ ես քեզ ատում եմ։ Ամեն ներողը պիտի ամենից կզբից սենք։ Ես հենց այդպես էլ անում եմ, կյանքս զրույց դասավորում եմ։ Կյանք, որտեղ ես գոյություն չունեմ։ Ինչ լավ էլ մնում ա մոտըդ։ Հա, մամա ջան, հետն էլ ասում ա ուր էիր ես կան ժամանակ, պապա ջան։ Պապա ջան, մենք պատրում ա նստեմ, դա տղա դե։ Այս պապի։ Ախ, բերը։ Պատրակ, դու երեք բոլորիս ներկայությամբ Էմիլի հետ շատ վատ վարվեցիր։
Ու հիմա շատ լավ կլիներ, որ նորմալ զույգերին նման իջնեիք, նախաճաշեիք, խոսեիք, որ այդ աղջիկը իրար լավ զգար։ Մամա ջան, մենք նորմալ զույգ չենք, որ նորմալ զույգերի նման իջնենք։ Ենք խափում ինքներս մեզ։ Ու կխնդրեմ, որ չխառնվեք իմ ու Էմկայի գործերին։ Ես գիտեմ ոնց եմ անում, եղավ։ Չես ասում էլ դա։ Պապա ջան, ասում եմ, մի խառնվեք։ Դուք երկուսով իմ գլխի վրա տեղ ունեք։ Բայց այս հարցում թողեք ես որոշեմ, հա, որը որից է դու եղ։ Ոխ, պիրես։ Պատան ինձ դուրս են եկել առանց քեզ զգուշացնելու։ Վիդեո կետ եմ խոսացել ինչ որ Լիլիկ հետ քաղաքից դուրս է գնացել։ Ֆրիկն էլ կոնկրետ բան չասեց։ Գիշերը ուշտուն եկան։ Բաբի բացի ուշ գալ է, ինչ որ երկուսն էլ վատ դրամատրություն ունեին։ Յա։ Ինչի՞։ Դե ես իմ ինչ որ այդ աղջկա հետ շնիկով Ֆրիկի մոտ ոչ մի բան չի ստացվում։ Բա քանի կար ամուսնանում էր այն անգամ։ Չէ, բաբի շտապել էր երևի։ Որտեվ ինչ որ այդ աղջկա առաջվա ընկերն է հայտնվել ու Ֆրիկին ճամփել է։ Իսկ Վիտուսը ուր էր։ Վիտուսի մոտ ավելի վատ վիճակ էր։ Բան չասեց, բայց հասկացվում էր, որ հաստատ ինչ որ մի բան եղել է։ Բարև, բարև ջան։ Այբալես, վերջի ժամանակներս մենակ դու ես մնացել ուրախ ու զվարթ։ Լավաչաս իրապորինի։ Այ շան լակոտ, ինչ էլ իմացար, որ այդ պտի ասեմ, բայց ոնես չի, որ հատուկ եմ ասում է, սովորություն է դարձել, ոնց ես։ Ես լավ եմ, լավ եմ, համեր ինձ ասա Դավո, կամ Դավիթ։ Լավ, Դավո ջան, աղբերներ դուր են։ Բրատված տեղ չի, Քավոր ջան։ Արս ես վեր տվեցի հիմա, աչքի սալաբուլա ես երևում, հա։ Հետ ով ակ ես դնց բաներ սովորացել։ Լավ, կատակ արեցի, հանգար չնեղանաս։ Արի տանեմ տանոյի ու բաբիի մոտ։ Լավ, արի գնանք։ Արի։ Ուշադրություն չեմ դարձնում, բայց իրականում ես վիճակը չանձնական կյանք ունենա։ Որ մեկը սփորձեց անհաջողությամբ սակվեց։ Յա։ Բարև Քավոր ջան։ Բարև ձեզ։ Աստու բարի։ Ես են երկուսն ուրեն չորը տվել է դրանց։ Այսօր Քավոր ջան գործի չեն եկել։ Էդ եկելի։ Մի շաբաթ աշխատում եք, հետո անգնում եք սթրեսի մեջ։ Դու խոսացել ես տղերքի հետ։ Այդ ցավը տանեմ, ինչ կարևոր է, որ խոսամ։ Էնա պարզ երևում է, սթրեսի մեջ եք։ Դավ ջան, արի գնանք տեսնենք այնտեղ ով ինչ է ուզում, հա։ Չէ, Քավոր ջան։ Բայց երբ եմ լվացվելու։ Այ հենց դրա համար էլ եկել եմ, ցավը տանեմ, եկել եմ տանոյին ասեմ, որ ձեզ բոլորիդ հավաքի գա մեր տուն, ինքը պիտի իմ թոռանը մերոնից անի, ես էլ քեզ։ Նա։ Եղավ, Քավոր ջան։ Դեմ։ Քավորը պտի այդ տենց էլի, իրա խոսքի տերը, ասեց, արեց։ Դեմ չասեմ, այդ սաղին վերցնում ես, գցում ես դեմը, գալիս ես ուղիղ մեր տուն։ Հենց գտնեմ, ցավը տանեմ տղերքին, միանգամից կասեմ։ Ասում ես դրանք ուր են։ Վիճակը են իրա Լիլիկի հետ, հա։ Ֆրիկն էլ երևի իր համար ֆրֆռում է, էլի հոլի պես։ Լավ անում, լավ անում, թե ֆրֆռա Ֆրիկը ընտեղ ենա, որ պետի հա ֆրֆռա, քանի ես կամ ինքը հա պետի ֆրֆռա։ Լավ անում։ Երեկ իրիկուն էդ բանին տեսա, պլինտուսին տեսա Լիլիկեն ստանը։ Արա ասա չես ամաչում, երբ կա տղա ես, արա ինչ ես այդ աղջիկա յուպկից բռնել ֆրֆռում, քեզ մի քիչ տղամարդավարի պահի էլ։ Վիճակին ոնց գիշերը տեսել ես։
Հա, ինքը չի ասել։ Չէ, քա որ բան չի ասել, բայց որ եկավ տուն վատ տրամադրությամբ էր ու չասացել ուր ա եղը։ Հա։ Ես էլ որ տեսա, գույնը գցած էր, հեշտ տրամադրություն չուներ, նույնիսկ հավես չուներ հետս խոսալու։ Դե ես բանը գնացել էի Լիլիկի մոր մոտ, խոսալու բան կար կարևոր։ Ապրես Վիտուսիկ, լավ էլ քշում ես, մի քանի անգամ դասընթացներ ուրացանք իրար հետ, քեզ լավ արդարացնում ես։ Վիտուսիկը որն աղջիկ ջան։ Մի հուզվիր։ Այ հիմա որ միտեղ կանգնեմ իջնեմ, այդ ժամանակ կիմանաս հուզվելը որնա։ Բերանբացությունից հետո ես քեզ հետ շատ մեղմ վարվեցի Վիտուսիկ, այնպես որ պետի կուլ տաս շատ բաներ։ Եթե մամաշայիդ կամ էլ քավորի անունը տվեցիր, միտեղ կկանգնեմ ու կիջնեմ։ Եղավ։ Ես չէի էլ պատրաստվում նրանց անունը տալ կամ հիշել նրանց։ Գոնե ասա ուր են գնում։ Համուսնանալու։ Ինչ անելու։ Ճանապարհին հետևիր ու մի հուզվիր, գնում ենք համուսնանալու։ Բայց որտեղ, ո՞նց, ում հետ։ Բնության գիրք Վիտուս ջան, վանք, ճոպանուղի, մենք համուսնանանք ոչ ստանդարտ պայմաններում։ Ես ո՞նց եմ քո պես գժի հետ ապրելու։ Սիրելով գժուկս, սիրելով։ Ալո, ինչ ես անում։ Ինչի համար ես հարցնում։ Հեչ, ոչ մի բան, քավորներ եք մեր մոտ։ Այսօր Իրիկոն պիտի գնանք իրանց տուն, որ ինքը Դավային մեռունից անի, ես էլ իր թոռանը։ Գնացեք առանց ինձ։ Այդղա չհասկացա, մինչև Իրիկոն պիտի շարունակվի հա այդ ձեր հանդիպումը Լիլիկի հետ։ Ես ու Լիլին քաղաքից դուրս ենք գնում, իսկ դուք էլ մեռունից դուրս կգաք, չեք գա, էդ էլ դուք գիտեք։ Ալո։ Մեկ-մեկ պետքա, ցույց տուր թե դու ինչ տղամարդ ես։ Տովա։ Կարպիչի վարդն է, թեսա խիա ինձ հիշել։ Վիտյոկին եմ մենակ զանգի, ինչ-որ Լիլի հետ քաղաքից դուրս է գնացել, քաղաքի տուն չի գալու։ Իսկ Ֆրիկը։ Իսկ Ֆրիկը, եթե քեզ պետքա, դու զանգի, ես գժերի հետ գործ ունեմ։ Ինչ կա դավ։ Վերջի սեղանի մարդիկ հաշիվն են ուզում գործ արեք։ Լավ, վսյո, հարց չկա, գնացի։ Ես ծերացա։ Քանի որ չեմ սիրում ինքս ինձ խաբել ու ոչ էլ ուրիշներին, որոշեցի քեզ հետ խոսեմ։ Իսկ ինչի նման լուրջ տոնով։ Որովհետև չեմ սիրում հրաժեշտի պահեր։ Ո՞վ ա ում հրաժեշտ տալիս։ Մենք իրար հրաժեշտ կտանք։ Ինչ-որ տեղ ես գնում, ինչ-որ ուրիշ երկիր։ Չէ, ես մեր երկիրը շատ եմ սիրում։ Պատասխանի։ Գիտես ինչ, ես սուտ խոսալ չեմ սիրում, ոչ էլ իմաստ եմ տեսնում։ Մենք երկուսս էլ մեծ մարդիկ ենք ու բոլորիս էլ պարզ էր, թե ես ինչ էի ուզում քեզնից, բայց քանի որ հասկացա, որ քո սիրտը զբաղված է, ես իմ կամոք որոշեցի հրաժարվեմ քեզնից։ Ինչա բաբի, զբաղված եմ։ Դուք գնում եք, գնացեք, իմ հետ գործ չունեք։ Բայց ով ասաց, որ իմ սիրտը զբաղված է։ Երևի իմ վերջին խոսքերից ես նման բան ենթադրել։ Քո խոսելուց հետո հասկացա, որ դու դեռ սիրում ես ընկերոջդ, ու ընկերդ էլ քեզ ա սիրում։ Ու ինքը ավելացրեց նաև, որ շուտով նշանվելու եք։ Ներեգություն, բայց ով թույլ տվեց, որ նստեցիք իմ սեղանի մոտ։ Իսկ ես որևէ մեկի թույլ տվությանը չէի էլ սպասում։
Իսկ ես նման պահվածք չեմ հանդուրժում։ Ինձ համար այստեղ գտնվելը այնքան էլ պատվաբեր չի, այնպես որ ես հակիրճ կխոսեմ։ Ներեցեք, պատվաբեր չի։ Իսկ մենք որտեղ ենք գտնվում, որ հասարակած տանը այնտեղ, որտեղ կարելի է հանդիպել ամենասովորական անբարոյականին, այդտեղ ինձ համար հարգանքի արժանի չի։ Այ, Տիկին Վարդուհի, դու քո անդաստյարակ ու չոբան ամուսնուն ոչնչով չես զիջում։ Հիմա ուշադիր լսիր, քեզ ինչ եմ ասում։ Քանի համբերությունս չի սպառվել ու քեզ ամենավերջին բարերով այստեղից դուրս չեմ արել, հենց հիմա վերեսկենում ու գնում ես այստեղից։ Մեծ սիրով, մեծագույն սիրով ես կասեի, բայց նախքան գնալս ասեմ, հեռու մնա ամուսնուցս ու չփորձես նրան գայթա կղել, հասկացեր։ Ա, կխմես։ Վայ, Տիկին Վարդուհի, հազիվ էլի քեսպես կինը կարպիչի կինը լիներ։ Այո, ես կարպիչի կինն եմ, իսկ դու ու քո նմանները վազում են կարպիչների ետևից, մի հայացք կորզելու համար վազում են։ Վստահ ես? Այն էլ ինչպես, բայց ես վախենալու, անհանգստանալու պատճառ չունեմ։ Խմի սոկտ ու ուշադիր լսի ինձ։ Գիտես ինչի, որովհետև ես համոզված եմ, որ իմ ջանուլը, իմ ապերը, ինձ սիրում ա, հարգում ա, գնահատում ա, ամփոփ ասած, նա ինձ պաշտում ա։ Ամփոփ ասած, Տիկին Վարդուհի, դու չարաչար սխալվում ես։ Երբ դու քո գյուղում կով էիր կթում ու պատուհանի մոտ երազում էիր, որ ինչ-որ մեկի հետ ամուսնանաս, քաղաք տեղափոխվես, այ այդ ժամանակ ես ու քո ջանուլը իրար հետ կրքոտ օրեր էինք անցկացնում։ Հա, հա, սիրում էինք իրար, իսկ հիմա այդ գիրքը նոր թափ հաստացել, այդ հին գիրքը, ու հիմա ավելի պայծառ է բոցավառվում։ Այնպես որ